Բարիրեկո, դուք դիտում եք օրագիս լրատվականի օրվա գլխավոր թողարկումը, հիմնական թեմաներին ծանոթացեք համառոտ տեսաշարով։ Հուլիսի 5-ը Հայաստանում նշվում է որպես սահմանադրության օր, ինչքանով է երկրի մայր օրենքը գործում սահմանադրությամբ ամրագրված հոդվածների ու այլ երկրների սահմանադրությունների կրկնօրինակումից է խոսել քաղաքագետ Գագիկ Համբարյանը։ Քրեակատարողական հիմնարկներում դատապարտյալները բախվում են ամենատարբեր խնդիրների, ինչպես անձնական ու կենցաղային, այնպես էլ իրավական հարթությունում։ Մարիամ Խալաթյանն է անդրադարձել արդիք քրեակատարողական հիմնարկի խնդիրներին։ Ստորագրվել է բարեկամության և համագործակցության համաձայնագիր Գյումրի և Կուրսկ քաղաքների միջև, կողմերը պայմանավորվել են համագործակցել մի շարք ոլորտներում։ Հուլիսի 4-ին կարկտահարության հետևանքով լուրջ վնասներ են կրել Շիրակի մարզի մի քանի համայնքներ, Հովունին նախորին 3-րդ անգամ է կարկտահարվել, նախնական հաշվարկներով 80%-ով վնասվել են նաև կարտոֆիլի ցանկատարածությունները։ Հանրապետության մարզերի գյուղական համայնքներում շարունակվում են տարեսկզբից մեկնարկած սեզոնային զբաղվածության խթանման միջոցով գյուղացիական տնտեսության աջակցության տրամադրման ծրագրի իրականացման աշխատանքները։ Ծրագրի բյուջեն նախորդ տարվա համեմատ մնացել է անփոփոխ։ Այժմ առավել մանրամասն։ Հուլիսի 5-ը Հայաստանում նշվում է որպես սահմանադրության օր, 1991-ին Հայաստանի անկախության հռչակմամբ անխուսափելի դարձավ նոր ազգային սահմանադրության ընդունումը։ Երկրի մայր օրենքն ընդունվեց 1995 թվականի հուլիսի 5-ին համաժողովրդական հանրակրվայի արդյունքում, ապա 2005-ի նոյեմբերի 27-ին ենթարկվեց փոփոխությունների, ինչքանով է երկրի մայր օրենքը գործում սահմանադրությամբ ամրագրված հոդվածների ու այլ երկրների սահմանադրությունների կրկնօրինակումներից է խոսել քաղաքագետ Գագիկ Համբարյանը։ Հայաստանի Հանրապետության մայր օրենքը սահմանադրությունը 2005 թվականից սկսած փորձությունների ճանապարհով է անցնում։ Քաղաքագետ Գագիկ Համբարյանը ողջամիտ որոշում չի համարում փոփոխությունները, հատկապես երբ դրանք մշակված չեն մեր երկրի օրինաչափություններին համապատասխան։ 95 թվականի հուլիսի 5-ին Հայաստանի Հանրապետությունում ընդունվեց առաջին սահմանադրությունը, մեր անկախ հանրապետության, երրորդ հանրապետության առաջին սահմանադրությունը, որը այնքան էլ շատ դեմոկրատական չէր։ Հանրապետությունը հրճագվում էր նախագահական երգիր, որտեղ 3 իշխանություններից, այսինքն օրենսդիր, գործադիր և դատական, առաջնայինը տրվում էր նախագահականին։ Հետո մենք հասկացանք, որ դա մեզ այդքան էլ ձեռնտու չէ, և նախագահան շատ հմտորեն օգտվում է իր լիազորություններից տրված համանդրությամբ, և 2005 թվականի նոյեմբերի 27-ին իբրև թե անցկացվեց հանրապետության համանդրության բարեփոխման հանրակրվե, որը ես համարում եմ, որ դա կրկին բարեփոխում չէր, այլ նոր համանդրության ընդունում էր, որով մեր հանրապետությունը հրճագվեց նախագահական պարլամենտական հանրապետություն։ Դա տեղի ունեցավ Ռոբերտ Քոչարյանի կառավարման վերջին շրջանում։ Եվ վերջապես մենք հասկացանք, որ իբրև թե դա էլ մեզ ձեռնտու չէ, և 2015 թվականի դեկտեմբերի 6-ին անցկացվեց սահմանադրության նոր բարեփոխում, որը ես համարում եմ, որ սա արդեն մեր հանրապետության երրորդ սահմանադրությունն է նոր ընդունված։ Ըստ էության, մայր օրենքի փոփոխությունը ենթադրում է ավելի կառուցողական, մեր երկրի չափանիշներին համապատասխան փաստաթուղթ։ 1995 թվականի սահմանադրության կետերը, սակայն, ըստ քաղաքագետի, կրկնում էին ֆրանսիական սահմանադրության մոդելը, սեփական ձեռքով չէր գրվել ոչինչ։ Մենք հեծանիվ չենք հայտնաբերել, որ ասենք, որ մեր սահմանադրագետները գրել են, ոչ, մեր սահմանադրագետները ընդամենը վերցրել են այդ երկրների սահմանադրությունները, թարգմանել են և ներգացրել են մեր հասարակության, այնպես որ այստեղ նույնիսկ ամոթ է հայտարել, որ մեր սահմանադրությունը մեր իրավաբանները, իրավագետները և սահմանադրագետներն են գրել, չկա այդպիսի բան։ Սահմանադրություն կա Ամերիկա, որտեղ նշանակություն չունի ում տեղան է անցնում, ինչ նարուշենի անում, կուզե պրեզիդենտի տեղեն է ունի։ Իսկ ստեղ արդեն լրիվ կզգաս տարբերությունը։ Ոչ մի ժողովրդավարություն էլ չկա։ Վերջ։ Հայաստանի Հանրապետության Սահմանադրություն հոդված առաջին։ Հայաստանի Հանրապետությունը ժողովրդավարական, սոցիալական, իրավական հանրապետություն է։ Քաղաքագետը հենց այս հոդվածն է վերլուծում։ Հատկապես առաջին կետը մեր երկրում չի գործում։ Գագիկ Համբարյանի դիտարկումն է։ Ժողովրդավարական և իրավականը գոնե պայքարի միջոցով հասարակության տարբեր խավեր հասնում են դրան։ Հասարակական ակտիվիստները, ուրեմն հասարակական կազմակերպությունների ղեկավարները, քաղաքացիական ակտիվիստները ինչ-որ թե պայքարի միջոցով պարտադրում են իշխանություններին, որ վերջիններս հարգեն իրենց, ուրեմն թե ժողովրդավարական համանդրությամբ տրված լիազորությունները, թե ուրեմն
հասարակական ոլորտում տրված անկախությունները, այն ինչ վերաբերում է սոցիալական երկրին, ապա այստեղ մենք կարողում ենք, որովհետև եթե իշխանությունները ընդունում են, որ Հայաստանի Հանրապետության բնակչության 45%-ը պաշտոնապես աղքատ է եւ աղքատության շեմից նույնիսկ անց է, իսկ ոչ պաշտոնական տվյալներով այդ թիվը անցնում է 50%-ը, ապա այստեղ արդեն խնդիրը հենց նրանում է, որ մեր սահմանադրության առաջին իսկ գլուխը կոբիտ խախտվում է, անոնով գրած է ժողովրդական, բայց թե փաստացի ժողովրդական չէ, վարում են այնպես, ինչպես իշխանություններին պետք է, դիք պարս բան է, դիք նորություն չէ։ Նախագահական կառավարման համակարգից մինչև խորհրդարանական սահմանադրության 2015 թվականի դեկտեմբերի 6-ի որոշումը հենց սրան է վերաբերում, այսինքն նախագահի լիազորությունների որոշ մասը սահմանափակվում է, երկիրը ղեկավարում է վարչապետը, այս ձևաչափը մեր հանրապետության համար ընդունելի չէ, կարծում է քաղաքագետ Գագիկ Համբարյանը։ Փորձը ցույց է տալիս, որ կիսատ պրատ ուսակցական շինարարություն ավարտած երկրները, որոնք թևակողում են դեպի պարլամենտական երկրներ, պարլամենտական կառավարման համակարգ ունենալու են վաղը մյուսօր խնդիրներ։ Հայաստանի Հանրապետությունում մարդը բարձրագույն արժեք է, մարդու և քաղաքացու հիմնարար ազատությունները հարգվում և պաշտպանվում են հանրային իշխանության կողմից։ Սա Սահմանադրության առաջին գլխի 3-րդ հոդվածն է, սակայն պետք է մեկ կարևոր հանգամանք նշել, որ ամրագրվածը միայն փաստաթղթերում չարտացոլվի։ Կիմայ Աշատյան, Կարապետ Արաքելյան, Օրագից։ Սահմանադրության օրվա արդիվ շնորհավորական ուղերձեղել նախագահ Սերժ Սարգսյանը, որում մասնավորապես ասվում է, մեջբերում եմ, սիրելի հայրենակիցներ, շնորհավորում եմ ձեզ Սահմանադրության օրվա կապակցությամբ։ Այս տոնը կարևոր ու պատմական օր է մեր երկրի ու ժողովրդի կյանքում։ Մենք միասին քայլ առ քայլ գնում ենք սահմանադրության մեջ ամրագրված նպատակները կյանքի կոչելու ճանապարհով։ Սահմանադրական վերջին բարեփոխումները մեկ անգամ ևս հաստատեցին մեր ինքնիշխան ժողովրդավարական, իրավական ու սոցիալական պետության կայացումը և ընդգծեցին դրա վերընթաց ու հետևողական զարգացման միտումները։ Սահմանադրության փոփոխված տարբերակը մեզ որպես հասարակություն դարձնում է ավելի ազատ և ավելի ուժեղ, միաժամանակ այս նոր իրողությունը բոլորիցս պահանջում է պատասխանատու վերաբերմունք երկրում ընթացող սոցիալական, իրավական և քաղաքական գործընթացների նկատմամբ, ասված է նախագահի ուղերձում։ Սահմանադրության օրվա կապակցությամբ շնորհավորական ուղերձը հղել նաև Շիրակի մարզպետ Հովսեփ Սիմոնյանը։ Սիրելի հայրենակիցներ, ջերմորեն շնորհավորում եմ բոլորիս մեր երկրի մայր օրենքի սահմանադրության օրվա կապակցությամբ։ 21 տարի առաջ հայ ժողովուրդը հանրաքվեով ամրագրեց իր ազատ, անկախ և ինքնիշխան պետություն ստեղծելու գաղափարը, ընդունվեց մեր երկրի հիմնական օրենքը, որը 2005 և 2015 թվականների համաժողովրական հանրաքվեների արդյունքում բարեփոխումից հետո նորովի է իրականացնելու իր հիմնական առաքելությունը, դառնալով Հայաստանի Հանրապետության քաղաքացիների իրավունքների և հիմնարար ազատությունների երաշխավորն ու պաշտպանը։ Համոզված են, որ Հայաստանի Հանրապետության համաժողովրդական քվեարկության արդյունքում բարեփոխված սահմանադրությունը կապահովի բոլորի հավասարությունը օրենքի առջև, կարգավորելով պետություն, ներքին և արտաքին հարաբերություններ, ստեղծելով նոր հնարավորություններ խորացնելու և զարգացնելու ժողովրդավարական արժեքները, կերտելու ավելի հզոր հայրենիք, ասված է մարզպետի ուղերձում։ Քրեակատարողական հիմնարկներում դատապարտյալները բախվում են ամենատարբեր խնդիրների, ինչպես անձնական ու կենցաղային, այնպես էլ իրավական հարթությունում։ Արդիկ քրեակատարողական հիմնարկում դեռ 2 տարի առաջ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը արձանագրել էր գերբնակեցման փաստը։ Այսօր, սակայն, քրեակատարողական հիմնարկի տնօրենը վստահեցնում է, որ իրենց մոտ գերբնակեցման խնդիր չկա, ավելին, նույնիսկ սահմանված լրակազմը չի ապահովում։ Յուրաքանչյուր դատապարտյալ և կանանավորված անձ ունի առանձին հարմարություններ։ Քրեակատարողական հիմնարկներում մշտապես առկա գերբեռնվածության գերբնակեցման խնդիրը լուծելու համար որոշակի քայլեր են ձեռնարկվում։ Մասնավորապես նախորդ տարի շահագործման հանձնվեց Արմավիր քրեակատարողական հիմնարկը, որը 11.5 հեկտար մակերես ունի և նախատեսված է շուրջ 1200 դատապարտյալի համար։ Քրեակատարողական հիմնարկներում սահմանված լրակազմերը պահպանելու նպատակով մյուս քրեակատարողական հիմնարկներից դատապարտյալներ տեղափոխվեցին Արմավիր։ Խնդիրները քրեակատարողական հիմնարկների գերբեռնվածության ու գերբնակեցման բավական տևական խնդիր են, երկար ժամանակահատված, ուրեմն տարիներ շարունակ գոյություն ունեցող խնդիր են։ Ես կարող եմ այսօր ասել, որ արդարդատության նախարարությունը վերջին շրջանում ընդամենը ամիսների ընթացքում երկու կարևորագույն ուրեմն քայլ է ձեռնարկել, որոնք կօգնեն լուծել այդ խնդիրը։ Առաջին քայլը հենց Արմավիր քրեակատարողական հիմնարկի շահագործումն էր, որը հարմարեցված է միջազգային չափորոշիչներին։ Նախարարի մատնանշած երկրորդ քայլը Հայաստանում պրոբացիայի ծառայության ստեղծումն է, այն թույլ է տալիս դատապարտյալին աշխատել, մնալ հասարակության մեջ, միևնույն ժամանակ նաև բավարարել պատժի կրման պայմանները։ Արմավիր քրեակատարողականը արդեն շահագործվում է, դա և ժամանակի ընթացքում կտեսնենք, որ գերբեռնվածության խնդիրը լուծվում է, թե արդիկի, թե նու Բարաշանի, եթե արդիկում այդպիսի խնդիր կար, իսկ
Probatsiyayի ծառայության մասին օրենքը ընդամենը ամիսների ընթացքում կտեսնենք, որովհետև օրենքները ընդունված են, կառավարության որոշումը կա, ստեղծված է Probatsiyayի ծառայությունը, 1-2 ամսվա ընթացքում արդեն դրանք կսկսեն գործել։ Մի աշխատակիցները 2014 թվականին իրականացրած ուսումնասիրության արդյունքում պարզել են, որ ամենաբեռնվածը Նուպարաշեն, քրեակատարողական հիմնարկն է, իսկ Արթիկ քրեակատարողականում 373 մարդու փոխարեն բնակվում է 402 մարդ։ Սկսած 2015 թվականից գերբնակեցման խնդիրը լուծվել է, այստեղ դատապարտյալների հեշտով քնելու դեպքեր չեն գրանցվել։ Մինչև արմավիրի բացվելը Արթիկում այդ գերբնակեցման խնդիրը չի եղել մեծ թիվ, որի արդյունքում այդ քնելատեղերով ապահովելը հնարավոր չլիներ։ Հեշտով քնել դի վերջի անգամ Սովետաշենում Նուբարաշենի կգամ, ստեղ ամեն մարդ իր անունն ունի, ոչ մի քնելու պրոբլեմ չկա։ Պայմաններից բողոքելու բան չունեմ, ամեն ինչ ամեն մարդ իր մահճակալն ունի, հեռուստացույցը կա, սառնարան, ինչ թունալերում, ճիշտ ասած բռնվելուց առաջ չէի ես սպասում, որ սենց հարմարություններ կլինեն։ Արտիկ քրեակատարողական հիմնարկում դատապարտյալների համար ապահովում են ամենօրյա զբաղմունք, տարաբնույթ միջոցառումներ, աշխատանք։ Ալբերտ Սարգսյանը Արտիկ քրեակատարողականում իր պատիժը կրում է արդեն 3-րդ տարին։ Ասում է, հիմնարկի ներսում խնդիրների կամ անհարմարությունների չի հանդիպել, նույնիսկ պատրաստական մասնակցում է բարեկարգման աշխատանքներին։ Մանգալ ժամանակը, որ տալիս են, հավաքվում ենք, ասենք խաղասենյակ, շաշկ ենք խաղում, զբաղվում ենք, դուսը ման են գալիս իրար տեսնում, լողավազան կա հետևը, սպորտ դահլիճ կա։ Ունենք տարբեր արհեստագործական միավորումներ ստեղծված հիմնարկում, մարզական, մշակութային, սպորտային, այսինքն դատապարտյալները իրենց ցանկությամբ ընդգրկվում են նշված միավորումներում և մասնակցում են միջոցառումներին։ 372 դատապարտյալ և կալանավորված անցկա Արտիկ քրեակատարողական հիմնարկում, 4-ը ՑՄԱ դատապարտյալ է։ Արտիկ քրեակատարողականում նրանք բախվում են բազմաթիվ խնդիրների, անձնական, կենցաղային, որոնք հիմնականում տեղում լուծում են ստանում, սակայն խնդիրների մեծ մասը կապված է իրավական դաշտի հետ։ Ամեն մարդ էլ խնդիր ունի, բայց ասենք ստեղի հետ կապված չի, էլի ասենք, որ ասեմ, ստեղ հնարավոր է ինչ-որ մի խնդիր լուծել։ Մենակ ասենք իրավական համակարգի հետա, որ հետի բոլորն էլ գիտեն ու խոսանել անի մաստա մեկա ոչ մի բան էլ չի փոխվելու։ Իրենց հուզող հարցերի մասին դատապարտյալները նամակով բարձրաձայնում են Հանրապետության համապատասխանատյաններ։ Արտիկ քրեակատարողականի պետը վստահեցնում է, ոչ մի դիմում հիմնարկի պատերի ներսում չի մնում, բոլորն ուղարկվում են հասցեատերերին։ Մարիամ Խալաթյան, Սամվել Պողոսյան, Օրագից։ Հուլիսի 4-ի լույս 5-ի գիշերը Ղարաբաղ-ադրբեջանական հակամարտ զորքերի շփմանգացում շարունակել է տիրել հարաբերական անդոր բացառության հարավային և հյուսիսարևելյան ուղությունների։ Նշված հատվածներում հակառակորդը հիմնականում ինքնաձիգերից և գնդացիներից մի քանի ոչ տիրախային կրակոցներ է արձակել հայկական դիրքերի ուղությամբ։ Պաշտպանական բանակի առաջապահ հրամասերը ձեռնպահ են մնացել պատասխանատվորց ուղություններից և շարունակել են իրականացնել մարտական դիրքերի հուսալի պահպանություն։ ԵԱԿ-ի խորհրդարանական ՎՀԺ-ի 25-րդ ամենամյա նստաշրջանն աշխատանքը ավարտել է հռչակագրի ընդունմամբ, ինչպես տեղեկացնում է ԵԱԿ-ի մամուլի ծառայությունը, հռչակագրում անդրադարձ կա նաև Լեռնային Ղարաբաղի հակամարտությանը։ Քոչ են կանում խորհրդարանականներին խրախուսել կողմերի քաղաքական կամքը ներդնելու լուրջ ջանքեր, հասնելու վստահության միջոցների կառուցման, համաձայնության նվազեցնելու Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում հետագա ռազմական բախումների ռիսկը, Միսկի խմբի շրջանակներում հասնելու բանակցված և համակողմանի լուծման ասված է հռչակագրում։ Նշենք, որ ԵԱԿ-ի խորհրդարանական ՎՀԺ 25-րդ ամենամյա նստաշրջանը անցկացվել է հուլիսի 1-ից 5-ը Վրաստանի մայրաքաղաք Թբիլիսիում։ Կամ խութ բարձր լեռնային զորավարժարանում Հայաստանում տեղակայված ռուսական 102-րդ ռազմաբազայի ավելի քան 100 զինծառայողների մասնակցությամբ մեկնարկել են դաշտային հավաքները։ Հավաքներին մասնակցում են նաև դիպուկահարներ։ Այս մասին հայտնում է ՌԻԱ Նովոստի գործակալությունը, վկայակոչելով Ռուսաստան Դաշնության հարավային օկրուգի մամուլի ծառայությանը։ Զինծառայողները հիմնականում պետք է ուշադրություն դարձնեն բարձր լեռնային տեղանքում հատուկ կարևորության նշանակակետերի ընտրության, տակտիկական ու կրակային նախապատրաստական աշխատանքներին։ Պարապմունքների մեծ մասը անցկացվելու են երեկոյան ու գիշերային ժամերին, որի ընթացքում օգտագործվելու են գիշերային տեսողության սարքեր։ Հավաքների շրջանակում կանցկացվի նաև դիպուկահարների մրցույթ, ինչպես նաև ուսումնական նորմատիվների հանձնում։
Ստորագրվել է Բարեկամության և Համագործակցության համաձայնագիր Գյումրու և Ռուսաստանի Դաշնության Կուրսկի շրջանի Կուրսկ քաղաքների միջև։ Այս մասին հայտարարել է Գյումրու փոխքաղաքապետ Վաղարշակ Մխիթարյանը, ով հուլիսի 1-ից 3-ը Կուրսկում մասնակցել է երկու քաղաքների տեղական իշխանությունների ներկայացուցիչների միջև կայացած հանդիպմանը։ Կողմերը պայմանավորվել են համագործակցել մի շարք ոլորտներում, այդ թվում արդյունաբերություն և տրանսպորտ, գիտություն, կրթություն, առողջապահություն, մշակույթ և այլն։ Հայկական համայնքը մոտ հաշվում է 15,000 բնակչություն ունի, այսինքն հայերը այնտեղ ներկայացված են մեծ թվով ազգաբնակչությամբ, և ռուսների և ռուսական դաշնության Կուրսկ քաղաքի իշխանությունների և հայկական համայնքի մեջ գոյություն ունի սերտ համագործակցություն։ Գյումրու փոխքաղաքապետն այսպես իր տպավորություններն է պատմում Կուրսկ կատարած իր երրորդ այցից։ Պաշտոնական այցով հուլիսի 1-ից 3-ը Գյումրու պատվիրակությունը եղել է Կուրսկում, որտեղ երկու քաղաքների միջև ստորագրվել է Բարեկամության և Համագործակցության համաձայնագիր։ Հաշվի առնելով փոխադարձ հարգանքի սկզբունքը, երկու ժողովուրդների միջև բարեկամական կապեր ամրապնդելու ցանկությունը կողմերը կազմել են առաջիկա 5 տարիների ընթացքում երկու քաղաքների միջև իրականացվելիք ծրագիրը։ Համաձայնագրի համաձայնը սա լայն շրջանակներ է բացում երկու քաղաքների միջև համագործակցության։ Այդ համաձայնագրի համաձայն արդեն փոխադարձ պայմանավորություններ է ձեռք բերվում և արդեն պաշտոնական փաստաթղթի տեսքով ամրագրվեց, որ համագործակցությունները կատարվելու են արդյունաբերության, տրանսպորտի, տուրիզմի, սպորտի զարգացման, բնակավարում։ Ըստ հայկական պատվիրակության ղեկավար Գյումրու փոխքաղաքապետ Վաղարշակ Մխիթարյանի, նշված ոլորտներում համագործակցության հասնելու համար առաջիկայում հստակ քայլեր կձեռնարկվեն, դրանցից մեկն արդեն իրականություն է։ Մենք հանդիպեցինք Կուրսկի նահանգի նահանգապետ պարոն Միխայելովի հետ և Կուրսկ քաղաքի քաղաքապետ իրենց մոտ կոչվում է աշխատակազմի ղեկավար, այնտեղ քաղաքը նման կառույց է գոյում, աշխատակազմի գլավա ադմինիստրացիա, այսպես ասած, պարոն Ավճարենկոյի հետ հանդիպեցինք և հանդիպումների շրջանակում կոնկրետ պայմանավորվածություններ ձեռք բերվեց։ Կուրսկ քաղաքում էլ նույնպես համապատասխան հրապարակ կհատկացվի, այնտեղ մենք մտածենք արդեն ինչ կառուցել, որպեսզի նաև մեր ներկայացությունը, մեր այդ հուշարձանը, մեր համակյումի են նվիրված տարածքը, փողոցը կամ ասենք հուշարձանը լինի Կուրսկ քաղաքում։ Կուրսկում մեծաթիվ է հայ համայնքը, նրանց մեծ մասը զբաղվում է շինարարությամբ։ Վերջիններից միջոցներով և ուժերով էլ առաջիկայում Կուրսկի կենտրոնում կկառուցվի հայկական եկեղեցի։ Այնտեղ արդեն եկեղեցու հիմքերը պատրաստ էին, համապատասխան խաչքարը տրված էր, ուզում եմ ասել, որ այդ համագործակցությունը շատ խոր արմատներ ունի։ Վաղարշակ Մխիթարյանը արդյունաբերության ոլորտում համագործակցության լուրջ հեռանկարներ է տեսնում նաև Կուրսկում կազմակերպվող ամենամյա տոնավաճառին մասնակցելու տարբերակով։ Եվ մեր կողմից նաև կոնկրետ պայմանավորություն ձեռք բերվեց, որ հաջորդ տարվա տոնավաճառին անպայման մենք Գյումրիից մեր գործարարների հետ միասին ներկայանանք տոնավաճառին մեր արդադրանքով, ինչ որ ունենք այս պահին մեր հետ, և այնտեղ մեզ հատուկ տաղավարներ կտրամադրվեն, որպեսզի կոնկրետ արդեն համագործակցություն պայմանագրեր կնքվի, արդադրանք իրացվի, ինչպես գիտեք, այդ մակցային միության մեջ ենք մտել, և այդ հարաբերությունը էլ ավելի որակյալ բարձր մակարդակի վրա կլինի։ Բարեկամության և համագործակցության համաձայնագիրը լայն հնարավորություն է տալիս նաև գործարար փոխադարձ կապերի ամրապնդման համար։ Մինչև տարեվերջ ակնկալվում է, որ այդ կապերի արդյունքում մեծ թվով աշխատատեղեր կստեղծվեն Գյումրիում։ Մարինե Տերբենյան, Հովհանես Խաչատրյան, Օրագիծ։ Վրաստանի և Ռուսաստանի միջև դարյալի կիրճի ավտոմայրուղու վրա երթևեկությունը որոշել են չբացել ևս մի քանի օր ենթադրաբար մինչև հուլիսի 8-ից 9-ը, մինչև որ անցնի սուղանքի վտանգը։ Դարյալի կիրճով երթևեկությունը նախատեսել են բացել նախորդին հուլիսի 4-ին Թբիլիսի ժամանակով ժամը 17-ին։ Սակայն ճանապարհի բացումը հետաձգել են, որովհետև 3 օրվա երկրորդ կեսին կիրճում ուժեղ հեղեղ է սկսվել։ Բացի այդ, օտարերկրյա ակնկալում են, որ այդ շրջանում ուժեղ անձրևներ կլինեն հուլիսի 4-ից մինչև 7-ը։ Դա կարող է լեռներում սողանքներ առաջացնել, հայտել են Վրաստանի տարածաշրջանային զարգացման և ենթակառուցվածքների նախարարությունից։ Ռիսկեր կան, որովհետև ժամանակավոր ճանապարհի մոտով գետ է անցնում երթևեկությունը կվերականգնվի, երբ մասնագետները բացառեն օթերևութաբանական և երկրաբանական տեսանկյունից ռիսկերի հնարավորությունը, տարածաշրջանային զարգացման նախարարությունից հայտնել են Նովոստի Գրուզիային։ Երբ ճանապարհը բացեն, երթևեկությունը կթույլատրվի ավտոտրանսպորտի բոլոր տեսակների համար, երթևեկության վերահսկողությունը կիրականացնի Բարեկային ոստիկանությունը։
Հայաստանի վարչապետ Հովիկ Աբրահամյանի նախաձեռնությամբ հերախոսազրույց է տեղ ունեցել Վրաստանի վարչապետ Գյորգի Գվիրիգաշվիլի հետ։ Երկու երկրների վարչապետները քննարկել են Դարիալի կիրճում հեղեղումների հետևանքով ստեղծված իրավիճակի ու այնտեղ իրականացվող աշխատանքների ընթացքին առնչվող մի շարք հարցեր։ Աբրահամյանը շնորհակալություն է հայտնել նրան Դարիալի կիրճում իրականացվող լայնածավալ աշխատանքին, ինչպես նաև հեղեղի հետևանքով ստեղծված դժվարությունների հարցում Հայաստանի քաղաքացիներին աջակցելու համար։ Շարունակում ենք լրատվությունը։ Հանրապետության մարզերի գյուղական համայնքներում շարունակվում են տարեսկզբից մեկնարկած սեզոնային զբաղվածության խթանման միջոցով գյուղացիական տնտեսության աջակցության տրամադրած ծրագրի իրականացման աշխատանքները։ Ծրագրի բյուջեն նախորդ տարվա համեմատ անփոփոխ է մնացել և կազմում է շուրջ 1 միլիարդ 125 հազար դրամ, որի շրջանակներում նախատեսված է մինչ գյուղատնտեսական տարվա ավարտը պայմանագիր կնքել 3217 հողօգտագործողի հետ։ Ժամանակավոր զբաղվածության պետական այս ծրագրի շրջանակներում ամենամեծ ֆինանսական միջոցները հատկացվել է Արարատի մարզին ամենափոքր Վայոց ձորին։ Ծրագրում ընդգրկված է նաև Արմավիրի, Արագածոտնի, Կոտայքի, Լոռու, Տավուշի, Գեղարքունիքի, Սյունիքի, Շիրակի մարզերը եւս։ Ընթացիկ տարում սեզոնային զբաղվածության խթանման միջոցով գյուղացիական տնտեսության աջակցության տրամադրման ծրագրի իրականացման համար մեր մարզին հատկացված 112 միլիոն 350 հազար դրամից զբաղվածության Գյումրու տարածքային կենտրոնին է տրվել 70 միլիոն 700 հազար դրամ, նախորդ տարվա 60 միլիոն դրամի փոխարեն։ Այս ամսին արդեն կենտրոնը տրամադրված գումարն ամբողջությամբ իրացրել է։ Դեռ 2014 թվականից այս ծրագիրը ներդրվեց օգոստոս ամսից, սակայն լիարժեք կարողացանք այս ծրագիրը իրականացնել միայն այս տարի, եթե ուղղակի թվերով նշեմ, նախորդ տարի մեզ հատկացված շուրջ 60 միլիոն դրամ գումարից այս ծրագրի համար մենք օգտագործեցինք ընդամենը 50 միլիոնը, իսկ այս տարի մեզ տրամադրվել է 70 միլիոն 700 հազար դրամ այս ծրագրով, և մենք արդեն այս ամսին մեր գումարը սպառել ենք։ Ծրագրի հաջողությունն ու ավել գումարի տրամադրումն ունեն իրենց օբյեկտիվ մեկնաբանությունները։ Նախորդ տարիներին հատկապես գյուղացիական տնտեսությունները ու ընդհանրապես գյուղական համայնքների բնակիչները չէին գրանցվում զբաղվածության տարածքային և մարզային կենտրոններում, հետևաբար տեղեկացված չեն պետության կողմից իրականացվող ծրագրերի մասին։ Քիչ թվով գործազուրկ և անմրցունակ մարդիկ են ընդգրկվում և ստանում աջակցություն։ Իրավիճակն այսօր շտկվել է, ասում է զբաղվածության Գյումրու կենտրոնի տնօրեն Ամալիա Ադամյանը։ Այս տարի 3000-ով աճել է կենտրոնում գրանցված գործազուրկ և աշխատանք փնտրողների թիվը, հասնելով 13193-ի, գործազուրկի կարգավիճակ ունի 11315 մարդ։ Այս թիվն աճել է հենց սեզոնային զբաղվածության խթանման միջոցով գյուղացիական տնտեսության աջակցության տրամադրման ծրագրի շահառուների դիմելույթյամբ պայմանավորված։ Ոչ չափով դաշտ ու դրանին էլ օգուտ տվավ երեխեքին էլ սնկելի։ Բեսոր լավ էր, օգուտ է, ինչ ես պետական ծրագիրը շատ օգուտ է, ոչ թե օգուտ է։ Նախշուն Մուրազյանն Ազատանից է, բազմանտամ ընտանիքն արդեն երկրորդ տարին է օգտվում է պետական աջակցության ծրագրից, իրենց ցանկատարածությունները վարում են, ցանում բերքը տուն տանում, դրա դիմաց պետությունը ընտանիքին վճարում է առանց ակնկալիքի։ Գործը կին ինքը, ինչ որ աշխատավարձը ստանաս պես։ Ծրագրից օգտվող շահառուն որևէ պարտավորություն չունի պետության նկատմամբ, միակ պարտավորվածությունը սեփական հողի մշակությամբ զբաղվելն է։ Նոր է սկսվի, 20000 ստացել ենք քախանի բանի մոմենտով օգտագործել ենք։ Գումարը շահառուին տրվում է մաս-մաս, աշխատանքը իրականացվում է փուլային նույն կերպ և վճարումն է արվում։ Այս հարցում զբաղվածության կենտրոնին օգնում են գյուղատնտեսության աջակցության մարզային կենտրոնի մասնագետ գյուղատնտեսները։ Յուրաքանչյուր ընտանիքում հատկացվելու է ոչ ավել քան 350 հազար դրամ, սակայն սա կախված է նաև տվյալ ընտանիքի ունեցած հողապաշտից, նրա մշակաբույսերից, այն ինչն է մշակելու է հողատարածքի վրա, նրա ունեցած չափերից հողատարածքի, և նայած թե ինչ կուլտուրա է մշակում և նրա վրա ինչ աշխատանք է ինքը կատարում։ Այ մենք համապատասխան չափորոշիչներ կան, դրանով մեզ աջակցում է հենց գյուղատնտեսական աջակցության կենտրոնի, մարզային կենտրոնի աշխատողները, որոնք իրենք գյուղատնտեսներ են կամ ուրեմն աշխատակիցները, մեր պատասխանատուների հետ այցելում են, տեղերում տեսնում են, կազմում են ծրագրերը, և ընթացքից էլ մոնիտորինգ է արվում, և հստակ ըստ ներկայացված այդ պլան ժամանակացույցի ստուգվում է այդ ամիսը ինքը ինչ աշխատանք կատարել է, այդ աշխատանքը այդ տվյալ աշխատանքի թիմաց է վճարվում։ Ասենք ջրելն է, քաղելն է,
իրանք գիտեն էլի սեզոնին։ Եկելին, հետաքրքրվելին, նայելին, շողով են երեն միշտ։ Ընտանիքների ընտրությունը կատարում է զբաղվածության կենտրոնը համայնքապետերի կողմից ներկայացվող ցուցակների հիման վրա։ Աջակցության ծրագրից օգտվելու իրավունք են ստանում միայն այն մարդիկ, ովքեր գրանցված են զբաղվածության կենտրոններում։ Սրանով պայմանավորված է այս տարի զբաղվածության Գյումրու կենտրոնում կտրուկ աճել է համայնքների բնակիչների դիմելույթյան ցուցանիշը։ Սպասարկման տարածքի 33 համայնքից 27-ում ծրագիրն իրականացվել է, ասում է կենտրոնի տնօրենը։ Ցուցակում եղան մարդիկ, ովքեր չեն էլ դիմել։ Իրենք էլ կարիքավոր են նպաստառու ընտանիքները, բայց չեն դիմել, իսկ մենք վճարում ենք և տրամադրում ենք աջակցությունը այն քաղաքացիներին, ովքեր դիմել են զբաղվածության կենտրոն և հաշվառվել են որպես գործազուրկ։ Մարդկանց մեծ թվով պայմանավորված դիմել են կառավարությանը և խնդրել գումարի ավելացում։ Եթե դրական լուծում եղավ, նոր ընտանիքներ կներգրավեն աջակցության այս ծրագրում։ Շահառու դառնալու համար հստակ չափորոշիչներ կան։ Առաջին նախապայմանը գյուղատնտեսական նշանակության վարելահողի առկայությունն է։ Գումարը մեր ցանկատարածության համար չի տրամադրվում։ Առաջնահերթությունը տրվում է հատկապես ընտանեկան նպաստ ստացող երկու և ավել անչափահաս երեխաներ ունեցողներ, ընտանիքում հաշմանդամություն ունեցող անձինք, այսինքն հիմնականում այն անձինք, ովքեր ավելի խոցելի են սոցիալապես անապահով։ Նպաստառու ընտանիքի գումարը ստանալը խնդիրներ չի առաջացնում սեզոնային զբաղվածության խթանմանիջոցով գյուղացիական տնտեսության աջակցության տրամադրման ծրագրի նպատակը ոչ թե վնասելը, այլ հակառակը գյուղացու մատից փուշ հանելն է։ Սա նպաստի վրա չի անդրադառնում, հետ պետության կառավարության ուշադրությունը նրանում է կայանում, որ մարդու նեական աջակցություն եթե տալիս ես, գոնե մարդը ստանա մի աջակցություն և որևէ ձևով չանդրադառնա, քան որ ինքը ժամանակավոր զբաղվածության ապահովման ծրագիր է։ Եթե սա լիներ կայուն զբաղվածության ծրագիր, այդ դեպքում կարող են տանիքը, եթե մարդը կայուն աշխատավարձով, կայուն աշխատանք է ձեռք բերում, այս դեպքում նա որպես արդեն որոշակի սոցիալական իր խնդիրներ լուծող մարդ կարող է նրան ընտանեկան նպաստի վրա անդրադառնալ։ Արմենուհի Մինասյան, Կարապետ Առաքելյան, Հովհանես Խաչատրյան, Նորագիծ։ Հուլիսի 4-ին տեղածած կարկտահարության հետևանքով լուրջ վնասներ են կրել Շիրակի մարզի մի քանի համայնքներ, Հովունիին նախորեն երրորդ անգամ կարկտահարվել է, ինչի հետևանքով հացահատիկի ցանկատարածություններում այլևս հնարավոր չէ հացքաղ իրականացնել։ Նախնական հաշվարկներով 80%-ով վնասվել է նաև կարտոֆիլի ցանկատարածությունները։ Թեման մանրամասնում է Ալիսա Հակոբյանը։ 4 ժամը լրացել է մոտավորապես, բայց հենա արկուտը կա ու շատ արագ որ եկել է կարկուտը, ինչ վնասներ պետք է տված լինի։ Հուլիսի 4-ին տեղածած կարկուտն այս տարվա ընթացքում Հովուննի համայնքում արդեն երրորդն է։ Ամեն անգամ հասցված վնասի չափը գերազանցում է նախորդին։ Վերջին կարկտահարությունն ամենաուժգինն էր, ասում են Հովուն ու բնակիչները։ Նախորդ կարկտահարություններից հետո մարզային հանձնաժողովն ուսումնասիրություններ է կատարել ցանկատարածություններում։ Իմ ուսումնասիրություններով վնասների չափը ահավոր չափերի հասնում։ Այն նախորդ երկուսի համար համապատասխան ակտերը կազմվել է մեր հանձնաժողովը, մարզպետարանի հանձնաժողովը համապատասխան ակտերը կազմվել, ներկայացվել է կառավարություն։ Թե ինչ փոխադրություն կնախատեսվի, կնախատեսվի թե չի նախատեսվի, դա արդեն մեր համար մութ է։ Հովուն ու ցանկատարածությունները 460 հեկտարի են հասնում, այստեղ հիմնականում հացահատիկ, ցորեն ու գարի են մշակում։ Գյուղատնտեսական աշխատանքների իրականացման համար հովունեցինները վարքեր էին վերցրել, ակնկալելով դրանք վճարել բերքահավաքից հետո։ Շաբաթը, սակայն, գյուղում ուրբաթից շուտ եկավ։ Օգոստոսին կատարվելիք բերքահավաքի փոխարեն գյուղում այժմ խոթումձ են սկսել։ Բայց մի բան չի մնացել, հասկաղ եղնել, կոմբայն է պետք, արդեն ինչ որ մնացել է, դի խոդի, անասնակերը չի եղնի։ Ստիված պետք դաշտերը մաքրեն, դե ուրիշ բան չկա։ Սկան հա տանջանք 1 հեկտարի վրայ ծախսը, սաղ գյուղնել բանկի տոկոսների տակ է, գոնե մեկ կառավարությունը ուշադրությունում դարձնել, կամ վերավարգավորում են, կամ ժամկետը երկրցնեն, նոր մարդիկ կրանան դոստից դուս կան։ Սաղ չարտել են, ավժել են։ Ծառներից հետ բռնած, դաշտերից հետ բռնած սաղ ավժել են։ Հիմա բան չկա, ասենք թե օգու տեղնի գյուղացը, հեշտ բանը չի մնաց վրեները։ Նախորդ կարկտահարություններից հետո կարտոֆիլի ցանկատարածությունները ևս վնասվել էին։ Դրանք ինչ-որ չափով վերականգնելու համար անհրաժեշտ էին լրացուցիչ թունաքիմիկատներ և պարարտանյութ։ Լրացուցիչ ծախսը, սակայն, պարզ չէ, կտա արդյունք թե ոչ։ Եթե վիրավորվել է, թփերը թափել են կամ այս հատվածների վրա վիրավորված ինչ-որ բանի պես, վերքի պես
բաներ կան։ Ուրեմն կարտոշկեն հիվանդ է արդեն։ Պտախտով կհիվանդանա եւ կարտոշկեն չի աշխատի, բնականաբար կերնի մանը, ծախսը կհանես։ Հիմի այդ կարգտարված կարտոֆիլի ցանկատարությունները նորից էլի վերականգնելու համար լրացուցիչ ծախսեր է պահանջվում։ Բնականաբար արդեն գյուղացին չունի այդ հնարավորությունը արդեն չունենում լրացուցիչ ծախսերով նորից վերականգնել այդ կարտոֆիլը։ Լրացուցիչ ծախսեր կատարելու բանկերում վարկերը մարելու համար գումար է պետք, իսկ հողի մշակն անորոշության մեջ է, պարզ չէ վնասի փոխհատուցում ստանալու է, թե ոչ։ Ալիսա Հակոբյան, Հովհանես Խաչատրյան, Օրագից։ Շարունակում ենք լրատվությունը Իսրայելի Կնեսետի լիագում արնիստում այսօր հուլիսի 5-ին հայոց ցեղասպանության ճանաչման հարցը չի դրվել քվեարկության այս մասին հայտարարել է Երուսաղեմի հայոց պատրիարկության դիվանագետ Հայր Կույրունը։ Կնեսետը քննարկել է հարցը, սակայն քվեարկության չի դրել, քանի որ կառավարության ներկայացուցիչը առաջարկել է հարցը քննարկել կրթության հանձնախմբում, ասել է Հայր Կույրունը։ Նա հայտնել է, որ Կնեսետի առջև մի քանի տասնյակ քաղաքացիներ բողոքի ակցիային արել պահանջելով ընդունել հայոց ցեղասպանությունը։ Ռուսաստանը խոստացել է չեղարկել հակաթուրքական պատժամիջոցները, որոնք սահմանվել են Թուրքիայի հետ հարաբերությունների սերացումից հետո, եւ այժմ Անկարայում սպասում են այդ սահմանափակումների չեղարկմանը երկու երկրների միջև կապերի կարգավորման շրջանակում։ Այս մասին հայտարարել է Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն, միևնույն ժամանակ նա ընդունել է, որ Անկարայի դիրքորոշումը սիրիական հարցի վերաբերյալ մնում է անփոփոխ։ Թուրքական կողմը պահանջում է Սիրիայի նախագահ Բաշար Ալ-Ասադի հրաժարականը։ Միջազգային այլ նորություններ թարգմանաբար եւ տեսաշարով ձեզ կներկայացնեմ գործընկեր Հայկան Ուշ Հայրապետյանը։ Ինչպես փոխանցում է կոնտակտազը, Թբիլիսիում ԵԱԿ-ի խորհրդարանական վեաժողովի շրջանակներում կայացել են Ադրբեջանում մարդու իրավունքների վիճակի վերաբերյալ լսումներ։ Լսումների ընթացքում ելույթ է ունեցել ԱՄՆ կոնգրեսի Հելսինկյան հանձնաժողովի ղեկավար Քրիս Սմիթը, ով Ադրբեջանի ժողովրդավարության ակտ օրինագծի հեղինակն է, որը մարդու իրավունքների խախտումների հետ կապ ունեցող բարձրաստիճան պաշտոնյաների նկատմամբ պատժամիջոցներ է նախատեսում։ 2013 և 2014 թվականներին երկու անգամ կոնգրեսականների խմբով Բաքվում հանդիպել ենք նախագահ Իլհամ Ալի Ալիևի հետ։ Մենք իհարկե խոսել ենք մարդու հիմնարար իրավունքների, խոսքի ու մամուլի ազատության մասին։ Նա նաև նշել է, որ չնայած քաղ բանտարկյալների մի մասի ազատ արձակմանը բռնության գործադրմամբ ձերբակալությունները Ադրբեջանում չեն դադարել։ Սմիթը հեշքել է պաշտոնական Բաքվի մեղադրանքները, թե իր օրինագիծը կապ ունի հայկական լոբիի հետ։ Նա նաև նշել է, որ Ադրբեջանի իշխանությունները պայմանագիր են կնքել ԱՄՆ-ի առաջատար իրավաբանական ընկերություններից մեկի հետ դրան հակազդելու համար։ Փաստաթուղթը կոնգրեսի կողմից կընդունվի, եթե չազատվեն բոլոր քաղ բանտարկյալներն ու հաղթահարվեն մարդու իրավունքների բոլոր խնդիրները, ասել է ԱՄՆ կոնգրեսի Հելսինկյան հանձնաժողովի ղեկավարը։ Ստամբուլի Աթաթուրքի անվանոթանավակայանում հունիսի 28-ին տեղի ունեցած ահաբեկչության հետ կապ ունենալու մեղադրանքով ձերբակալվածների թիվը հասել է 30-ի։ Ինչպես տեղեկացնում է Միլիե Թերթիկայկա, այդ մասին հայտարարել է Թուրքիայի նախագահ Ջեփ Թայեփ Էրդողանը, պատասխանելով լրագրողների հարցերին։ Նա հաստատել է տեղեկությունը, որ ահաբեկչությունն իրականացնողները եղել են Դաղստանից, Ղրղստանից, Տաջիկստանից եկածներ։ Ցավոք, մենք գործ ունենք մեր հարևան մոտ երկրների հետ։ Գործն ամբողջությամբ Իսլամական պետությունը ահաբեկչական խմբավորման շրջանակներում է արվել նրանց մեթոդներով։ Մենք ուսումնասիրում ենք այն։ Հիշեցնենք, որ հունիսի 28-ին երեք մահապարտները ահաբեկչություն էին իրականացրել Ստամբուլի միջազգային օդանավակայանում։ Դրա հետևանքով զոհվել էր ավելի քան 44 մարդ, վիրավորվել մոտ 240-ը։ Մեկ օրում միանգամից 3 պայթյուն է հնչել Սաուդյան Արաբիայում, Ռոյթերսի փոխանցմամբ Էլ-Կատիֆ քաղաքի մսկիտներից մեկի հարավանության պայթյուններ են հնչել։ Նշվում է, որ միջադեպը տեղի ունեցել քաղաքի բիզնես թաղամասում։ Ալ-Արաբիա հեռուստալիքը հայտնում է, որ պայթյունն իրականացրել է մահապարտ ահաբեկիչը։ Ենթադրվում է, որ մսկիտի հարավանությամբ հայտնաբերված մարմնի մասերը պատկանում են ահաբեկչին։ Ոստիկանությունում հաստատել են ուժային կառույցների 4 աշխատակիցների մահը և 5 մարդու վիրավորվելը, եւս մի ահաբեկչության հետևանքով, որն իրականացվել է Մեդինա քաղաքում Մաշկարեի մսկիտի հարավանությամբ։ Սաուդյան Արաբիայում գտնվող Մեդինա քաղաքում ապարտի պայթյունը հետևանքով զոհվել է ուժային կառույցի 2 ծառայեկից եւ հենց ահաբեկիչը։ Երրորդ պայթյունը տեղի ունեցել Սաուդյան Արաբիայի Ջիդա քաղաքում, ապարտ ահաբեկիչը փորձել էր հարձակվել ԱՄՆ հյուպատոսության շենքի վրա։ Հարձակման հետևանքով 2 ոստիկան վիրավորվել էր, ահաբեկիչը ոչնչացվել։ Մոսկվայի Վնուկովո օդանավակայանում ընտանեկան վեճի պատճառով 6 ժամով հետաձգվել է դեպի Վլադիվոստոկ չվեշտը։ Սկանդալի հեղինակը ուղևորներից մեկն է եղել։ Ինքնաթիռը արդեն պատրաստ է եղել թրիչկի, երբ կինը հայտարարել է, որ ցանկանում է իջնել, քանի որ պետք է բաժանվի իր ամուսնուց։ Ինչպես փոխանցում են ռուսական ԶԼՄ-ները, ինքնաթիռի ուղևորները 1 ժամ համոզել են նրան մնալ և շարունակել թրիչկը, սակայն վերջինս չի համաձայնել։ Արդյունքում օդանավը տեղափոխվել է կայանատեղի, բոլոր 525 ուղևորները տարհանվել են և ստիպված են եղել կրկնակի ստուգում անցնել։
Բրիտանացի թոշակառու և նախկին օտաչու Պիտեր Բրաունն ու նրա ընկերը Մելվին Հաջեթը մեխանիկական սարք են ստեղծել, որը կարող է տոստեր պատրաստել, հավկիտ, ինչպես նաև թեյ և սուրճ։ Ինչպես տեղեկացնում է գազետարու կայքը, տարածված տեսանյութում երևում է նախաճաշի պատրաստման ավտոմատացված գործընթացը։ Տեսանյութը մի քանի օրում YouTube-ում դիտվել է ավելի քան 130 000 անգամ։ Բավական է միայն մեկ կոճակ սեղմել, որպեսզի գիրակնորյա նախաճաշ պատրաստող մեքենա կոճվող սարքը մեկ բաժակ տաք թեյ, տոստ և խաշված հավկիտ պատրաստի։ Այս արտասովոր սարքի ստեղծման համար 3 ամիս է ծախսվել։ Միացյալ Նահանգներում մեծ շուկով տոնել են անկախության 240-ամյակը 1776 թվականի հուլիսի 4-ին ընդունվել է ԱՄՆ անկախության հռչակագիրը, որով Միացյալ Նահանգները անջատվել են բրիտանական կայսրությունից։ Շնորհավորական ելույթով է հանդես եկել նաև երկրի նախագահ Բարակ Օբաման մայրաքաղաք Վաշինգտոնում ըստավանդույթի տեղի են ունեցել պատմական և հայրենասիրական ուղղվածության մի շարք միջոցառումներ։ Հայկանուշ Հայրապետյան, օրագից։ Եվս մեկ լուր Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանը այսօր ընդունել է բասկետբոլի Եվրոպայի փոքր երկրների առաջնության չեմպիոն դարձած Հայաստանի բասկետբոլի հավաքականի անդամներին եւ Հայաստանի բասկետբոլի ֆեդերացիայի ղեկավար կազմի ներկայացուցիչներին։ Նախագահի մամուլի գրասենյակից հայտնում է, որ հանրապետության նախագահը շնորհավորել է հանդիպման մասնակիցներին, ինչպես նաեւ մեր բոլոր հայրենակիցներին հավաքականի փայրուն հաղթանակի կապակցությամբ մաղթել հետագան նորանոր հաջողություններ։ Ֆեդերացիայի նախագահ Հրաչի Ռոստոմյանը հանրապետության նախագահին ներկայացրել է ֆեդերացիայի առաջիկա ծրագրերն ու հավաքականի հավակնությունները։ Հանդիպանավարտին Հայաստանի բասկետբոլի հավաքականի մարզիկները հաղթանակի կապակցությամբ Հայաստանի նախագահին նվրել են ոսկե մեդալ և թիմի բոլոր անդամների ստորագրություններով։ Գնդակ։ Այժմ առաջարկում եմ ծանոթանալ մարզաշխարհի մյուս նորություններին, այն ձեզ կներկայացնեմ գործընկեր Սամվել Աղանյանից, կեսես հրաժեշտ եմ տալիս, կհանդիպենք մեր հետագա թողարկումների ընթացքում առայժմ։